Հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի ազգային ժողովի փոխոսնակներ, հարգելի պարոն վարչապետ, հարգելի պատգամավորներ, բնականաբար իրավական հատվածից արդեն շատ ենք խոսել, և ես ուղղակի ուզում եմ մի քանի նկատառում անել, որը որ կարծում եմ շատ կարևոր է թե այսօրվա Հայաստանի համար, թե ապագայի Հայաստանի համար։ Նախ ակնհայտ է, որ սրա մասին մենք խոսել ենք, որ չի կարող նախագիծը այս ձևով գնալ հանրաքվեի, որովհետև արդեն իսկ հիմա ըստ կանոնակարգ օրենքի պարոն Սիմոնյանը մեր պատգամավոր ներկայացրեց, թե մերժումից հետո ինչ է լինում, այսինքն այս ընթացակարգը սխալ է կիրառում, սխալ է տանում, բայց քանի որ բազմաթիվ ընթացակարգեր արդեն խախտված են, և դա իական չէ, խնդիրը դրված է, և խնդիրը ներկայացվեց այնպես, ինչպես ներկայացվեց, ես ուղղակի երկու բան եմ ուզում արձագանքել։ Տեսեք, վարչապետի ելույթը ուշադիր լսեցինք, այդ ելույթի մի ամբողջական հատված ՍԴ դատավոր Վահե Գրիգորյանի մեծ նամակից էր, որտեղ նկարագրում է ինչպես է ձևավորվել սահմանադրական դատարանում Հրայր Թովմասյանի նախագահությունը, մի հատվածը հայտնի քրեական գործից է, որը հարուցված է նախկին ազգային ժողովի նախագահի նկատմամբ և նախկին ԱԺ աշխատակազմի ղեկավարի տեղակալի նկատմամբ, դա էլ պարզ է, բոլորիս հայտնի է, գիտենք, բայց իզ մոտ հարց առաջացավ, որ եթե դատավորներ կան, որոնք որ նշանակված են Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից կամ հետո այլ նախագահաների կողմից, ուրեմն նրանք, չգիտեմ, չպիտի պաշտոնավարեն։ Սա կարծում եմ սխալ տրամաբանություն է, որովհետև այն մարմինները, որոնք որ պետք է լինեն ըստ ծամարության անկախ մարմիններ, նրանք պետք է ունենան տարբեր ժամկետներով պաշտոնավարող դատավորներ, տարբեր իշխանությունների կողմից նշանակված։ Բայց սա էլ մի կողմ։ Այսօր առաջին ասիանի վերաքննիչ Վճռաբեկ դատարաններում աշխատում են հարյուրավոր դատավորներ, ովքեր նշանակվել են Սերժ Սարգսյանի կողմից, նաև Ռոբերտ Քոչյանի կողմից, չեմ բացառում Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակներից աշխատող դատավորներ կան նշանակված, այսինքն այս տրամաբանությունը հաստորեն կարելի է կիրառել նաև ընդհանուր իրավասյան դատարանների վրա, եթե այդպես է, թե համաձայն չի գործադիր իշխանության ղեկավարը, որ այ գիտեք, այնտեղ կան դատավորներ, որոնք նշանակված են երեք նախկին իշխանությունների կողմից, բայց սահմանադրական դատարանի ամբողջ նաև իմաստը է և անկախ մարմինների, որ մարմիններում տարբեր ժամկետներով նշանակվում են տարբեր իշխանությունների կողմից մարդիկ, որը ևս որոշակի անկախության երաշիքը եղել։ Հիմա այդ երաշիքը մենք ըստ էության հաշվի չենք առնում։ Բայց սա էլ մի կողմ, պարոն վարչապետ, մոտեցում է, հիմա ձեր մոտեցում, նա այդպես սա բան։ Ինձ ամենաշատը անհանգստացնում է և վտանգավոր է թվում ձերային մոտեցումը, որ դուք ի սկզբանե արդեն այս ամբիոնից սպառնում եք մեզ, այն ուժերին, որոնք կարող են իրավական ճանապարհով վիճարկել այսօրվա որոշումները, պարոն վարչապետ։ Դուք ասում եք, այն ուժերը, գրել եմ, որոնք իրավական ճանապարհով կամ այլ կերպ այնպես կանեն, որ հանրաքվեն չլինի, նրանք կայտարվեն հակապետական ուժեր։ Ես մեկ, երկրորդը, ասում եք, այն ուժերը, որոնք կաջակցեն այս պրոցեսին, նրանք կհամարվեն ազգի նվիրյալներ։ Այո, դուք հաստատեցիք։ Այսինքն, կներեք, պաստորեն, դուք եք որոշում, ովքեր են հակապետական ուժերը ու ովքեր են ազգի նվիրյալները։ Մենք էս ուր ենք գնում, պարոն վարչապետ։ Դա սա է ժողովրդավարությունը ձեր երազած։ Այո, այսինքն ձեր երազած ժողովրդավարությունը նա է, որ գործադիր իշխանության ղեկավարը կարող է հայտարարել ազգի ճշտամիներին և ազգի բարեկամներին, նվիրյալներին, բաներին, կարող սրբեր կարգի, կարող դավաճաններ կարգի, անիցիալներ կարգի, սատանաներ օրհնի, բաներ, այսինքն սա ինչ քաղաքականություն է, պարոն վարչապետ։ Այս ժողովրդավարություն է կոչվում։ ժողովրդավարությունը սահմանափակված է այն մարդկանց իրավունքներով ու ազատություններով, ովքեր համաձայն չեն, և դրանք կարող են տարբեր նկատառումներով համաձայն չլինել։ Եվ քանի դեռ մենք այս պարլամենտում ենք, ոչ մի գործադիր իշխանության ղեկավար թույլ չենք տա մատ թափտա պարլամենտի վրա։ Դա իմացեք։ Հաջորդը, պարոն վարչապետ, իսկ եթե այդ ուժերը վերջին հաշվով ինչ-որ իրավական ճանապարհով
համաձայն չլինով այդ հայրաքվեի հետ, ասեն, որ պետք է գործողություններ անեն, ի՞նչ եք անելու։ Այսինքն, այդ որ հայտարել եք ազգի ագապետական ուժեր, ի՞նչ պետք է անեն, պետք է կան վառեն մեր մեքենաները, հարձակվեն մեր վրա, ի՞նչ պետք է անեք դուք։ Այսինքն, փոխանակ ասեք, ով համաձայն չի, պետությունը կապահովի իրաց անհամաձայնությունը համապատասխանաբար ժողովրդավարությամբ արտահայտելու, ասում եք, ով համաձայն չի, մենք կայտարենք հակապետական տարեր, ով համաձայն է, մենք կայտարենք ազգի նվիրյալներ։ Մեղքերի թողություն էլ տվեք, թող գնան էլի։ Պարոն վարչապետ, ամենայն հարգանքով, սա ճանապարհ չի, սա տարբերակ չի, այս մոտեցումները մեզ վատ տեղ են տանում, ես բազմիցս առիթներ եմ ունեցել տարբեր մտահոգություններ արտահայտելու։ Մեր գործընկերները կփաստեն, որ ոչ բոլոր մտահոգություններն եմ ես, որպես գործընկեր, այս ամբյոնից արտահայտում։ Բազմաթիվ մտահոգություններ ես արտահայտում եմ, ուղղակի շփումներում ասում եմ, եղբայրներ, քույրեր, այստեղ խնդիր կա, այս խնդիրը այսպես կարող է լինել։ Եվ լսող չկա ուղղակի մեզ։ Լսող չկա ուղղակի մեզ։ Եվ ես ուզում եմ ասել, որ իրապես շատ մտահոգված եմ ձեր ելույթով և կարծում եմ այն մոտեցումները, որոնք այստեղից հրճակվեցին ձեր կողմից, դրանք մեզ լավ տեղ չեն տանի։ Կարող ենք դիտարկել որպես էմոցիոնալ ելույթ, անցնել առաջ, բայց կարծում եմ չենք կարող դա այդպես անել, որովհետև դուք ձեր տեղում նստած հաստատում եք և ասում եք, այո, հենց այդպես է լինելու։ Ես էլ ասում եմ, որ ոչ ոք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, կապույտ անձնագրով մարդուն չի կարող հրճակել ազգի հակապետական ուժ, ոչ ոք, ուզում է 90% ձայն ստանաք, ոչ ոք, մի մարդ էլ համաձայն չեղնի, այդ մարդու կողքը պատրաստեմ ես կանգնեմ, ու մենք կանգնենք, և ոչ ոք չփորձվի այստեղ բան դարձնել, պալիտբյուրո դարձնել, սա պալիտբյուրո չի դառնալու։ Սուպերվարշապետական համակարգը փաստորեն մեր երազած համակարգն էր։ Սահմանադրական դատարանն էր, որ մեր երազածը չէր, այդ պետք է այդ փոխենք։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը դեմ կքվյարկի հանրաքվեի մասին որոշման նախագծին և իր ապագա գործողությունները կքննարկի տարածքային ստորաբաժանումների հետ և այնպես ինչպես կորոշեն Հայաստանի Հանրապետության ոչ պակաս հպարտ քաղաքացիները, ովքեր համաձայն չեն ինչ-որ քայլերի հետ, այդպես էլ կուսակցությունը կվարվի։ Եվ ոչ ոք չի կարող այստեղ անեծքներով մեզ փորձել շանտաժի ենթարկել։ Անեծքները իրավական պետությունում սահմանադրա իրավական կատեգորիա չեն, իսկ ովքեր որ պետական դավաճան են, կլինեն պետական դավաճան միայն դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով, իսկ հակապետական ուժերը նշանակում պետական դավաճան։ Ոչ ոք չի կարող հայտարություններով դավաճաններ և սրբեր կարգել, օծել, հետո էլ փոխել, հետո էլ ասել, «Էս մեկը այն է, այն մեկը այն է»։ Չի լինելու։ Այո, Հայաստանը ընտրվել է ժողովրդավարության ճանապարհը և շարժվելու է ժողովրդավարության ճանապարհով։ Դա մարել այսօր այս խորհրդանում ոչ միայն դուք եք, այլ նաև մենք ենք։ Եվ խնդրում եմ մեր հետ այդ լեզվով չխոսել։ Ձեզ հետ չհամաձայնող մարդկանց հետ այդ լեզվով չխոսել։ Դա ոչ ոք կուլ չի տալու։ Շնորհակալ եմ և շնորհակալ եմ այս քննարկման համար։